Ողջունում եմ բոլորին, նախ առաջինը շնորհակալություն եմ հայտնում նախորդ աշխատաժողովին բարձրացրած հարցերից որոշակի հիմնական մասին լուծումներ տալու համար, նաև կառավարության աշխատակազմից հետևողական կապը պահելու, նաև Անայի կողմից, սա շատ կարևոր է, որովհետև այսօրվա գալը ավելի շատ կարևոր է, թե ինչ կատարվեց նախորդից հետո։ Մեր նախորդ բանախոսների ելույթից շատ հետաքրքիր էր, ոնց որ բոլորը համաձայնվեցին իշխանության կառավարության ներկայացուցիչները, իմ մոտ տպավորությունն է, որ ընդդիմության դերն էլ է կատարում, միացնել եք իրար, որ լավ ուրիշ չէ։ Այո։ Հիմա մենք ինչ ենք, պարոն Ղազարյանը միշտ մի քիչ զգուշ է, կառուցողական, դեմից է շատ գոված, ես այդքան չէի գովում մեր այսօրվա հարկային վիճակը, որ ասում ենք իդեալական է։ Բայց այստեղ մի շատ կարևոր բան, նախորդի համեմատ մեր թեման, որ տիկին Քոչարյանը պետք է քննարկենք, դա բարեփոխումներին է վերաբերում, ավելի ճիշտ ոչ թե խնդիրներ պետք է բարձրացնենք, այլ բարեփոխումներ, բայց պետք է այդ բարեփոխումները արվի մի քիչ ավելի շատ շրջահայաց, որպեսզի նորից խնդիրներ չառաջանան։ Նախ ինքը այս արտադատական ինստիտուտի ստեղծումը ինքը ոչ թե պետք է դիտարկենք որպես դատարանին փոխարինող, ինքը դատարան չի ըստ էության, այլ իրան պետք է դիտարկենք երկխոսության հարթակ, որտեղ պետք է գան գործատու, աշխատակից եւ կառավարություն, երեք կողմերը նստեն եւ քննարկեն։ Այստեղ քննարկումը դա ինչի համար եմ շեշտում, որովհետև այստեղ մի հատ հարց կար, այդ հարցերի նշելու եմ, ես ինչի եմ ուզում իրան երկխոսություն մենք դիտենք, ոչ թե դատական եւ շահերի պաշտպանություն չդիտենք, որ ոչ գործատուն պետք է գա գործատուի շահերը պաշտպանը, ոչ էլ արմիությունը գա աշխատակցի շահերը պաշտպանի։ Այստեղ խնդիրներից ամենահերթով գամ, ուրեմն առաջինը անհասկանալի Երևան քաղաքում մեկ հանձնաժողով է ստեղծվելու, մարզերից յուրաքանչյուրը մեկական։ Ես գիտեմ, որ գործատուների եւ աշխատակիցների թվաքանակը ընդհանուր վերցած ավելի մեծ է, քան բոլոր մարզերը միասին։ Այստեղ պարզապես առաջարկում ենք, որ Երևան քաղաքը գոնե առնվազն վարչական շրջանների մակարդակով, քանակով լինի, որտեղ այս եթե մենք մի մարզին մի հատ ենք նախատեսում, բնականաբար չեմ կարծում, թե Երևանը այստեղ պարզացվել է պարզապես։ Այս հարցն է հիմնական առաջի խնդիրը, որ կարծում եմ պետք է նշանակ լուծում տրվի։ Երկրորդը այնտեղ տրվում է պահանջները ներկայացվող հանձնաժողովի անդամներին, պահանջները սահմանում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը։ Սա մյուսը այն կարգը, ընդունումը, ազատում բան նորմալ է, բայց պահանջները կարծում եմ, որ ճիշտ չէ տալ միանձնյալ նախարարի որոշմանը, բարձրացնենք վերև հենց օրենքի մակարդակով, այդտեղ առանձին մասով թող նշվի, որ էլի երկխոսության համաձայնության միջոցով, ամեն դեպքում թող օրենսդիրը նույնպես անդրադառնա այդ պահանջներին, ինչ պահանջներ են պետք մեր հանձնաժողովի անդամների համար։ Երրորդ հարցը դա վարձատրության հարցն էր։ Նախորդ նախագծում նախատեսվում էր վարձատրություն բոլոր անդամներին։ Այս նախագծի նոր երկրորդ փոփոխությունից վարձատրությունը մնաց միայն կառավարության անդամներին, գործատուների ու արմատության ներկայացուցիչներին հանվեց։ Քննարկման ընթացքում նախարարը ներկայացրեց, որ գալու են իրենց շահերը պաշտպանեն, այստեղ մենք համաձայն չենք։ Եթե գործատուն պետք է գնա հանձնաժողովում, քննի վեճը եւ օբյեկտիվ ու անաչառ չլինի, սա արդեն ինստիտուտի կայացում չէ։ Դե պատկերացրեք գործատուն իր շահերն է պաշտպանում, աշխատողինը իր շահերն է, բանը կառավարության ներկայացուցիչ դառավ արբիտր, էլի ոնց ասին հենց, այսինքն այստեղ չպետք է նայենք մենք, որ այս երկուսը հակառակ են, որտեղ նույն գործատուի ներկայացուցիչը պետք է աշխատողի շահերն էլ պաշտպանի։ Այսինքն պետք է պաշտպանի այն շահը, որը բխում է օրենքից։ Այստեղ խնդրում եմ այս մասը եւ մեր համար շատ կարեւոր է, որ մենք ունենանք պրոֆեսիոնալ փորձագետներ այդ հանձնաժողովներում, ոչ թե դրոշակակիր շահեր պաշտպանող, էլի, ուղղակի պրոֆեսիոնալ փորձագետներ, ովքեր կարող են դա իրացնել այդ ամբողջ process-ը։ Մյուս հարցը, այստեղ երկու խնդիր կա մի հատ, դիմումատուն, եկեք համաձայնվեք, որ վեճերի դիմումատուի հիմնականում լինելու է աշխատողը։ Գործատուն ինչի պետք է դիմումի բանի վեճի համար, այնտեղ մենակ քննարկել ենք վնասի հատուցումը այդ քաղդատով անում է։ Դիմումատուին տալիս է հնարավորություն, որ ինքը չհամաձայնվելու դեպքում նորից գնա քաղդատ, բանին գործատուին չի տալիս, ասում է բողոքը տար վարչական։ Մի հարց էլի, ուզում եմ տիկին Գալյան, այս արդարադատության նախարարության հետ դուք նայել եք այս նախագիծը, որովհետև այստեղ ձեր հետ
Գիտեք խմս, ստե կոնֆլիկտ կա։ Դուք հասկացա։ Ընդհանուր դեմ է գաղափարին։ Պետք է չհարցնեի ոնց որ, նայեք, ինչ է, նայեք, ստե խնդիրը գիտեք որն է, Տիկին Գալյան, մեր բանը, դուք որ ասում եմ անձնավորված չեմ ասում, արտադրության նախարարությունը, որ նախագծի փոփոխություն արեց եւ կոնցեպտը նա էր, որ աշխատանքային վեճերը վարչականից հանեք ընդհանրապես։ Եվ քաղ դատում էլ, վարժ դատում էլ, երկու տեղերն էլ փոփոխություն արվեց, արդյունքում ստացվեց, ահա։ Հիմա նորից էլի հետ են գնում։ Ստացվում է, եթե այս վեճի արդյունքում գործատուն բավարարված չի, բողոքը պետք է տանի որոշումը տանի բողոքարկի վարչական։ Սա նույնպես խնդիր է։ Էլ եմ ասում, ստացվում է երկու գերատեսչությունների մոտեցումների տարբերություն։ Մյուս հարցը, այդ անդրադարձել եք այդ հարցին, հանրային ծառայողները դիմելու են այդ աշխատանքային վեճերը հանրաժողովին։ Չեն դիմելու, թե չենք անդրադարձել։ Չեն կարող դիմել։ Որպեսզի չառաջանա շարի բախում, շնորհակալություն։ Չէ, ես ավարտեմ վերջը, այդ հարցին կպատասխանենք, բայց մի քիչ աշխատող, չի։ Եվ ինչ է։ Չեմ փոշմանալու, պարոն վարչապետ, ասեք ոչ։ Լավ, ես այս 5 հարցերով կխնդրեմ դրան, մեկ էլ Անաջան կխնդրեմ առաջի հարցը, մենք շատ մի հատ կարևոր բան ենք բաց թողել, հարց ու պատասխանին ինձ անպայման կասեք ասեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դուք 3 րոպե խնայեցիք պարոն Համբարձումյան, այնպես որ այս հարցի շուրջ թույլ կտանք 3 րոպե լրացնեք։ Ուրեմն առաջի հարցը հետ կապված դες զգալու թեմա է, շատ ենք քննարկել, շատ կարևոր է որ հավասարակշռությունը պահվի։ Ես այս հունիս ամսուն, որ Ժնևում է, պարոն վարչապետ, աշխատաժողով էր, այնտեղ միջազգային կառույցները նենց էին խոսում մեր մասին, ոնց որ մենք ամենավատ կարգապահություն ունենք, էլի, այդտեղ Ավստրիաներ, Գերմանիաներ խոսում էին, ասեցի, ես Վիեննայի կենտրոնում, Շտեֆան Պլացի վրա, մի շաբաթ ամեն օր սուրճ եմ խմել, անկեղծ եմ ասում, գրած էր only cash ու ՀԴՄ կտրոն չէին տալիս։ Ասեցի կարակ ակ մի հատ հյուսային պողոտայում մի հատ նայեք նման սրճարանը սաղ լռեցին։ Ա դե հերիք էլ ասում նենց այդքան շատ մի ներկեք իբրև ձեր մոտը նենց շատ իդեալական վիճակը Հայաստանում բոլոր անկարգապահային։ Թեման փակվեց։ Ես համաձայն եմ, որ կարգապահությունը պետք է բարձր մակարդակային լինի, բայց անդադ մեզ չասենք, էլի որ մենք անկարգապահ ենք։ Նորից եմ ասում, Եվրոպայի սրտում, Շտեֆան Պլացի վրա։ Հիմա խնդիրը ստեղ որ նայեցինք, ստեղ մի հատ շատ կարևոր խնդիր բան բաց թողեցինք, ուրեմն վարույթի համար նշանակություն ունեցող տվյալները վերցնելուց։ Սա շատ լուրջ հարց է, երբ որ առգրավումը արվում, այն բոլոր հարցերին համաձայն եմ, պարոն Խաչատրյանն էլ համաձայն է, բայց երբ որ առգրավումը արվում, հարգելի գործընկերներ, տնտեսվարող սուբյեկտին հնարավորություն չի ունենում այդ տվյալները այլևս օգտագործել, ու դա խոսքը վերաբերում է ամիսների մասին։ Մենք այս վերջում քննչական կոմիտեին գրություն գրեցինք, որ խնդրում եք սեղմ ժամկետով, քննչական կոմիտեի պատասխանը կարճ ասեմ, էլի ձեն հետ կտրեք դուք քրեական վարույթի հետ կապ չունեք։ Հա ճիշտ են ասել, սխալ չեն ասել, մենք կապ չունենք, բայց մի ձև պետք է այս լուծումը տրվի։ Ես ստեղ մենք ինչ ենք առաջարկում, որ այդ պետք է ապահովի այդ տվյալների եւ դրանցից կատարված պատճենների ամբողջականությունը, իսկ էլեկտրոնային սարքերը կամ կրիչները հանձնվեն սերմ ժամկետ 3 օրվա ընթացքում։ Ինքը այնքան բան չէ, էլի բարդ չի, որ վերցնեն կոպիան անեն եւ ես խնդրում եմ այս բոլոր հարցերի մեջ նաեւ որովհետեւ երբ որ մենք գնանք արդեն հասնենք բոլորով իհարկե իմիջիալից ես որ ասում եմ ընդդիմությանը մեջ չեմ ասում իշխանությունն է ընդդիմության դերն էլ տանում է որ ասի կառուցողական իրանք է նորից իրաց դերը տանում եք չեք տանում երբ որ իրանք իշխանությունը համաձայնության կամ փոփոխություններ անենք նախնական հաշվարկներ շեմը ես խնդրում այս մասներ պարոն Խաչատրյան հաշվի առեք որ այդ արգրավելուց խիստ ժամկետներ սահմանվի որ վերադարձնեն որ բիզնեսի բնականon գործունեությունը չխոչընդոտվի շնորհակալություն Շնորհակալություն